Ողջույն, սիրելի դպրոցականներ եւ ծնողներ։ Շնորհավորում եմ բոլորիդ նոր ուսումնական տարվա կապակցությամբ եւ հայտնում, որ այս տարի եւս միասին սովորելու ենք տնային աշխատանքները։ Այս տարի կավարտենք բոլոր այն գրքերը, որոնք նախորդ տարվա ընթացքում կիսատ ենք թողել եւ կավելացնենք եւս երկու առարկա՝ մաթեմատիկան եւ մայրենին։ Դասագրքի հեղինակն է Սոկրատ Մկրտչյանը։ Երրորդ էջում մենք տեսնում ենք գրքի հերոսներին՝ Այգին, Աննային եւ Անիին, ովքեր մեզ ուղեկցելու են ողջ տարվա ընթացքում։ Այժմ սովորենք թվերը. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10. Ինչպես տեսնում ենք, մենք ներքևում ունենք նշաններ, որոնք ներկված են նարնջագույնով եւ կապույտով։ Նարնջագույնով նշված պահանջները կատարելու ենք բանավոր, իսկ կապույտով նշվածները՝ գրավոր։ Առաջին դասի ընթացքում սովորելու ենք առարկայի հատկությունները՝ գույնը, նյութը եւ ձևը։ Վարժություն 1-ում նկարագրիր առարկաներից յուրաքանչյուրը, սախնձոր է, այն կարմիր է։ Չեմ ուզում կատարել պարզ եւ հասկանալի վարժությունները, որոնք կարող եք կատարել նաեւ ինքներդ։ Ճիշտ կլինի, եթե աշակերտներն իրենք անձամբ փորձեն գտնել հատկությունները եւ կարողանան տարբերակել դրանք։ Ես կասեմ միայն առաջին երկուսը. Սա խնձոր է, այն կարմիր է, սա տանձ է, այն կանաչ է։ Մյուսները կշարունակեք ինքներդ։ Վարժություն 2. Անվանիր փուչիկների գույները, հաշվիր փուչիկները ըստ գույնի եւ ձևի։ Այս վարժությունը նույնպես շատ հեշտ է, եւ պետք է միայն հաշվել, թե որ գույնի փուչիկից քանի հատ կա, այնուհետեւ նկարագրել դրանք ըստ ձևի՝ կլորեն, օվալաձև, երկար։ Վարժություն 3. Փորձիր պարզել օրինաչափությունը եւ գունավորել վերջին 5 ուլունքները։ Օրինաչափությունն է կարմիր, կանաչ, կարմիր, կանաչ։ Նույն հերթականությամբ եւ նույն հաջորդականությամբ պետք է գունավորել։ Վարժություն 4-ն առաջարկում է մասնիկները գրել տետրում։ Վարժություն 5, էջ 5. Անին ուլունքները պետք է գունավորեր նշված հերթականությամբ՝ գտիր եւ շրջագծիր սխալը։ Հերթականությունն է կարմիր, կանաչ, դեղին։ Իսկ Անին երրորդ անգամ արդեն խախտել է շարքը եւ ներկել երկու կարմիր, մեկ դեղին։ Վարժություն 6. Ցույց տուր, թե ինչ նյութից է պատրաստված վանդակներում պատկերված առարկաներից յուրաքանչյուրը։ Սա նույնպես ես չեմ կատարի։ Կարծում եմ երեխաներն իրենք էլ կկարողանան գտնել, թե ինչ նյութից է պատրաստված։ Վարժություն 7. Կազմիր զույգեր, մեկնաբանիր ընտրությունդ։ Ինչպես տեսնում ենք նկարում, զույգերը միմյանց միացնելու ենք մատիտով։ Պետք է նայենք միայն կտրվածքին եւ իրար նման կտրվածքները միացնենք իրար։ Վարժություն 8-ն առաջարկում է մասնիկները գրել տետրում։ Էջ 6, վարժություն 1. Անվանիր պատկերները, ինչ գույն ունի դրանցից յուրաքանչյուրը։ Ես արդեն գիտեմ այդ պատկերների անունները։ Շրջան, շրջանը կապույտ է։ Քարակուսի, քարակուսին դեղին է։ Եռանկյուն, եռանկյունը կարմիր է։ Ձվածիր, ձվածիրը մոխրագույն է։ Ուղանկյուն, ուղանկյունը կանաչ է։ Վարժություն 2. Մեկն ավելորդ է, յուրաքանչյուր շարքում գտիր ավելորդ է և շրջագծիր, մեկնաբանիր ընտրությունդ։ Ինչպես են գտնում ավելորդ նկարը կամ ավելորդ առարկան։ Նայում ենք մյուս բոլորին և դրանց մեջ փորձում գտնել ընդհանուր նմանություններ։ Իսկ այն առարկան կամ այն պատկերը, որը չի նմանվում մյուսներին իր հատկություններով, ավելորդ է։ Օրինակ, առաջին շարքում բոլոր պատկերները դեղին են ներկված, բացի երկրորդից։ Նշանակում է, ավելորդը երկրորդն է։ Մյուս երկուսը կփորձեք գտնել ինքներդ։ Վարժություն 3. Ինչ նյութերից է պատրաստված պատկերված առարկաներից յուրաքանչյուրը։ Սա նույնպես կկատարեք անձամբ։ Վարժություն 4. Մեկն ավելորդ է, գտիր ավելորդը և շրջագծիր, մեկնաբանիր ընտրությունդ։ Սա նույնպես կթողնեմ ձեզ, կատարելու ենք նախորդ վարժության նման։ Վարժություն 5. Հերթականությամբ ծածկիր ծաղիկները և փորձիր մյուսների մեջ բացահայտել ընդհանուր հատկություն։ Նախ եկեք ծածկենք առաջինը և կտեսնենք, որ մյուս երեք ծաղիկներն ունեն երկուական տերև։ Եթե ծածկենք երկրորդը, ապա կտեսնենք, որ մյուս երեք ծաղիկների տերևները կանաչ են։
Եթե ծածկենքի երրորդը, ապա կնկատենք, որ մյուս երեք ծաղիկները կարմիր են։ Իսկ եթե ծածկենք չորրորդը, ապա կտեսնենք, որ մյուս երեք ծաղիկները կակաչ են, իսկ չորրորդը վարդ։ Վարժություն 6. Փորձիր պարզել օրինաչափությունը և գունավորել վերջին 4 ուլունքները։ Այս անգամ օրինաչափությունը 2 կապույտ, 2 կանաչ հաջորդականությունն ունի։ Պետք է շարունակենք ներկել այդպես. Էջ 8. Առարկաների համեմատում նստ հատկությունների, գույնի, նյութի, ձևի։ Վարժություն 1. Համեմատիր պատկերների զույգեր նստ գույնի և ըստ ձևի։ Կարմիր աղավնու շրջանն ու ուղենկյունը ձևով տարբեր են, գույնով նման։ Մոխրագույն աղավնու շրջանները ձևով նման են, գույնով տարբեր։ Կանաչ աղավնու ուղենկյունները և ձևով, և գույնով նման են։ Կապույտ աղավնու շրջանն ու եռանկյունը ձևով տարբեր են, գույնով նույնը։ Դեղին աղավնու ուղենկյունն ու քառակուսին ձևով տարբեր են, գույնով նույնը։ Վարժություն 2. Պարզիր, թե պատկերի որ հատկությունն է փոխվել։ Նայում ենք առաջին սյունակում տրված պատկերին, օրինակ եռանկյունին, և երկրորդ սյունակում գտնում ենք եռանկյունը, ու տեսնում ենք, որ կարմիրը դարձել է կանաչ։ Նույն ձևով շարունակեք մյուս պատկերներինը։ Վարժություն 3. Փորձիր կրահել օրինաչափությունը և գունավորել վերջին 4 ուլունքները։ Այս անգամ օրինաչափությունն ունի 1 կապույտ, 2 կանաչ հաջորդականությունը։ Վարժություն 4. Կազմիր զույգեր։ Պարզիր, թե որ առարկան զույգ չունի, և քո կարծիքով ինչը կարող է նրան զույգ լինել։ Օրինակ, խնձորը միացված է տանձին, երկուսն էլ մրգեր են։ Մեքենան կարող ենք միացնել ինքնաթիռին, երկուսն էլ տրանսպորտային միջոցներ են։ Եվ այսպես շարունակենք, որ առարկան որ կմնա մեկ հատ և զույգ չի ունենա, կփորձենք անձամբ գտնել զույգ նրա համար։ Վարժություն 5. Կազմիր զույգերը ձևի, շրջագծիր այն պատկերը, որը զույգ չունի։ Սա նույնպես նախորդ վարժության նման է, և պետք է ուշադրություն դարձնենք ոչ թե գույնին, այլ զույգին, ձևին։ Քառակուսին միացնենք քառակուսուն, ուղենկյունը ուղենկյանը, շրջանը շրջանին և այլն։ Վարժություն 6. Կազմիր զույգեր ըստ գույնի, շրջագծիր այն պատկերը, որը զույգ չունի։ Այս անգամ չենք նայելու պատկերի ձևին, այլ միայն գույնին։ Կապույտ առարկան միացնելու ենք կապույտին, կարմիրը կարմիրին և այսպես շարունակ։